Aslan konuşuyor ya, bağlı yerleri bağlı. Bana. Onu farklı zanesi bunu gördüm. Tabii. Բարև ժողովուրդ, այսօր եղանակի անբարենպաստ լինելու պատճառով մենք հաղորդակցություն տարածեցինք, որ խնայելով մեր հայրենակիցների առողջությունը հանրավարքը հետաձգվում է և կկայանա ապրիլի 9-ին այստեղ ժամը 6-ին, իսկ այսօր մենք կարճ բրիֆինգի տեսքով մի քանի ելույթներով ձեզ ինֆորմացիա կփոխանցենք, նախ ասեմ, որ երևի գիտեք արդեն բոլորս, որ ամսի 25-ին 5 շաբթի օրը կայացավ ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամների հանդիպումը հանրապետության նախագահի հետ և այդ հանդիպման վերաբերյալ տեղեկատվություն հիմա ձեզ կփոխանցի մեր բևեռի խորհրդի անդամ պարոն Գարեգին Շուղազյանը։ Ծապտակ չենք կարող։ Բարև ձեզ, գնահատելով բոլոր ներկաների ովքեր այս եղանակային պայմաններում հնարավոր են գտնել իրենց մասնակցությունը բերել մեր հավաքին, ես կփորձեմ շատ համառոտ ներկայացնել գիտեք, որ հաղորդագրություն եղել է, ուղղակի մի քանի մանրամասներ ավել, նախ ասեմ, որ հանդիպումը շատ փոխադարձ հարգանքի պայմաններում ընթացավ և մենք մինչև անգամ հանդիպումը հիշում ենք, որ նախագահը երբ որ իր մոտեցումները հրապարակել էր, մենք հրապարակային ձևով մեր աջակցությունն էինք հայտնել իր մոտեցումներին, մեր քաղաքական իրավիճակը կայունացնելու հետ կապված նախևառաջ, այս անգամ մենք հնարավորություն ունեցանք մոտ 1.5 ժամվա ընթացքում շատ ավելի մանրամասն ներկայացնելու մեր մոտեցումները, լսելու նախագահի հավաստիացումը, որ ինքը չի փոխել իր մոտեցումները, ինչպես որ հրապարակել էր արդեն, և ներքին քաղաքական և արտաքին քաղաքական մարտահրավերների մասին փոխանակեցինք մեր պատկերացումները։ Բնականաբար մենք կարևորելով այս ճգնաժամային պայմաններում անցնցում վիճակով դեպի կայունացում գնալու մոտեցումը նախագահի և նախագահական ինստիտուտի կարևորությունը ներկա այս պայմաններում մենք ավելի մանրամասն ներկայացնեցինք կայունացման մեր պատկերացումները
ներքաղաքական իրավիճակի, որոնք իրեք, որ աստորեն երկու փուլով ենք տեսնում, նախ ներքին ավելի հաշտության մթնոլորտի պայմաններում ժամանակավոր կառավարության ստեղծում, որը ենթադրում է ուրեմն կառավարությունը պիտի ապահովի արտահերթ ընտրությունների այն նախապայմանները, որոնք ըստ մեզ այսօր առաջարկված արտահերթ ընտրությունների կարճ ժամանակահատվածում չեն ապահովում եւ ըստ մեզ արտահերթ ընտրությունների այսպիսի վաղաժամ նշանակումը չի կայունացնելու հանրապետությունում մեր քաղաքական լարվածությունը, ուստի մենք գտնում ենք, որ պետք է ձևավորվի ազգային համաձայնության ժամանակավոր կառավարություն եւ միայն դրանից հետո երկրորդ փուլով անցկացվեն արտահերթ ընտրությունները։ Բնականաբար մենք մանրամասներ ներկայացրեցինք, նաև նախագահային հետաքրքիր թե մենք ինչպես ենք վերաբերում արտաքին քաղաքական մարտահրավերներին, նաև իր կողմից նշեց իր պատկերացումները այն վտանգների հետ կապված, որոնք կապված են տարածաշրջանում հատկապես Թուրքիայի վերջի շրջանի ակտիվությունների հետ, մենք կիսում ենք այդ մտահոգությունները, կիսեցինք եւ մեր կողմից ասեցինք, որ մենք տեսնում ենք, որ դրա լավագույն լուծումը կլիներ Միացյալ Նահանգների որպես դաշնակցի եւ Հայաստանի որպես ոչ ՆԱՏՕ անդամ դաշնակցի հնարավոր ուրեմն լուծումը։ Ահա այսպիսի մտքերի փոխանակություն տեղի ունեցավ, որից հետո մենք որոշեցինք փոխադարձաբար, որ կապը պետք է պահվի եւ ժամանակ առ ժամանակ այսպիսի խորհրդատվական հանդիպումներ պիտի լինեն, այնպես որ մենք բավականին գոհունակությամբ պետք է ասեմ դուրս եկանք հանդիպումից։ Սա ինչ վերաբերում է Հանրապետության նախագահի հետ մեր պատվիրակության հանդիպմանը։ Շատ կարևոր հանգամանք, որը արտացոլում է երկրում ստեղծված իրավիճակի փաստորեն ինքնաժամայնությունը, դա ինչպես գիտեք 5 նախագահների այսպես հանդիպումներ, որին նույնպես կուզենայի անդրադարձանել։ Մենք շատ կարճ հաղորդագրություն է եղել եւ չգիտենք մանրամասները, թե ինչ քննարկում է եղել, բայց ես ուղղակի ձեր ուշադրությունը հրավիրել եմ հանգամանքին, որ փաստորեն այս ամբողջ տարիների ընթացքում մարտի 1-ից հետո 2 հանդիպում է եղել Լևոն Տեր-Պետրոսյան, Քոչարյան մասնակցությամբ, մեկը պատերազմի այն թեժ պահին էր, հիշում եք, եւ հիմա սա խոսում է այն մասին, որ կա մի հանգամանք, շատ կարևոր հանգամանք, որի մասին կարծես թե չի որևէ հաղորդագրություն չի եղել։ Հիմա մենք կարող ենք ընդհանրապես հարցեր տալ, թե այդ հանգամանքը արդյոք պարտադրված հանգամանք է դրսից, թե ներքին գիտակցություն է ներքին իրավիճակի այդ պայթունավետանգության իմաստով կապված հենց արդեն այս հայտարարված արտահերթ ընտրությունների հետ։ Դրանք են հարցերն են, որոնք մենք մեզ շատ մտահոգում են եւ հուսանք, որ առաջիկա օրերին մենք լրացուցիչ տեղեկություններ կունենանք, որպեսզի մեր դիրքորոշումը արտահայտենք, կախված նրանից թե սա ճնշման հետևանք է, թե ներքին դիտարկման հետևանք է, թե ինչ լրջագույն մարտահրավերների առաջ է կանգնած մեր երկիրը։ Տերես հասկանանք։ Շնորհակալություն։ Հարգելի ժողովուրդ, նախ ասեմ, որ մենք այսօր նախատեսել էինք բարձրացնել մեր գերիների շուտափույթ ազատման հարցը եւ այդ կոնտեքստում մեր իշխանությունների հանցավոր ամբողջությունը, պասիվությունը եւ նախատեսել էինք հանրահավաքի վերջում երթ կազմակերպել դեպի արտգործ նախարարության շենք, որտեղ պիտի մեր ելույթներով եւ նամակով նրանց
հորդորեինք ճիշտ քայլեր կատարել այդ ուղղությամբ, հասկանալի պատճառներով այսօր դա չի արվի եւ կկատարվի մեր հաջորդ հանրահավաքին, որը ինչպես ես ասեցի, կկայանա ապրիլի 9-ին այստեղ ժամը 6-ին։ Մեկ կարճ հայտարարություն ես կարևորում եմ այն իմաստով, որ ցույց է տալիս նախ, որ մենք ճիշտ ուղու վրա ենք եւ ողջևորելու նաեւ առումով ասեմ, որ բոլորովին վերջերս ԱՄՆ փոխպետ քարտուղար Ջորջ Քենթը Սենատում Վրաստանի հարցով կազմակերպված լսումների ժամանակ ասեց, որ 3+3 այսպես կոչված ֆորմատը, որը առաջարկվում էր Ռուսաստանի, Թուրքիայի, Իրանի կողմից, որին պիտի մասնակցեին նաև Վրաստանը, Հայաստանը եւ Ադրբեջանը, չի կարող հարթակ հանդիսանալ Արցախի հարցի լուծման համար, նման հարթակ պիտի լինի ԵԱՀԿ հարթակը։ Ջորջ Քենթը նաև ասեց, որ Ռուսաստանը փաստորեն այս պատերազմից հետո ստեղծեց մի վիճակ, երբ Հարավային Կովկասի բոլոր երկրներում, Վրաստանում իդեմս Աբխազիայի, Հարավային Օսիայի, Ադրբեջանում իդեմս Արցախի այսպես կոչված խաղաղապահների եւ Հայաստանում իդեմս Գյումրիի ռազմաբազայի ունի ռազմական ներկայություն եւ այդ պատերազմից հետո Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը փորձում են իրենց դիրքերը ամրապնդել եւ երկաթգծի եւ ավտոճանապարհների այդ բանը արխիտեկտուրան ճարտարապետությունը ստեղծեն Վեվրիի միջանցքը օգտագործելով, իսկ դա չի բխում արևմուտքի շահերից եւ սա փաստորեն ակնարկել առայն, որ արևմուտքը առաջին հերթին ԱՄՆ-ն սկսում են ավելի ակտիվ դեր խաղալ այս տարածաշրջանում կոտրելու համար այս ռուս-թուրքական պայմանավորվածությունը։ Վրաստանը իր հերթին արտգործնախարարի բերանով արտահայտեց իրենց կեցվածքը, կրկին շեշտելով 3+3 ֆորմատի անընդունելի լինելը Ռուսաստանի ներկայության պատճառով եւ նրանք առաջարկեցին ստեղծել 3 երկրների Ադրբեջան, Հայաստան, Վրաստան ֆորմատ միջազգային գործընկերների աջակցության ներքո, որում պիտի լուծվի Արցախի հարցը։ Միջազգային գործընկերներ ասելով, պարզ է, որ նրանք հասկանում են առաջին հերթին ԱՄՆ-ն եւ Եվրոպայի առաջատար երկրները։ Այնպես որ արևմուտքը շատ շուտով իր գործուն աջակցությամբ կկոտրի այս վիճակը եւ մենք ճիշտ ուղու վրա ենք ձեզ հետ միասին ազգային զարթոնքը բարենպաստ ֆոնի վրա է կայանալու։ Հիմա խոսք ունի ազգային ժողովրդավարական Բևերի խորհրդի անդամ պարոն Տիգրան Խզմարյանը։ Հարազատներ, գարում է, ձյուն արել։ Շնորհակալություն, որ եկաք այսօր։ Աստված մեզ հետ խոսում է ձնով, ծիածանով, սրտով, շոքով։ Սա երկխոսություն է, սա ստուգարք է։ Մեզ փորձում են, ու տեսնում են, որ մենք գալու ենք, ձյուն լինի, շոք լինի, մենք գալու ենք, ես ինչու եմ ես ամենը ասում, այստեղ ջոկատի տղաներն են, Արենը, Խաչատուրը, Արտուրը, Բիձան, նրանք Սյունիքից գալիս են այստեղ և ես հիշում եմ այդ լուսանկարները վերջի օրերի, ձյան մեջ, մինչև գոտկատեղ իրենք ձյան մեջ կանգնած են ավտոմատներով, իսկ այսօր այստեղ են, ինչու, որովհետև իրենք հասկանում են, որ իրենց խրամատների առաջնագիծ այստեղ է այսօր, դուք
այստեղ մեզ հետ նույն խրամատում եք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Սա ամենակարևորն է։ Մենք այսօր այս փոքր խմբով հիշեցնում ենք երկնքին ու մեր ժողովրդին, որ անգամ եթե մենք բանակ չունենք, ինչպես չունենք 30 տարի առաջ, մենք ջոկատներով ենք հաղթելու։ Եթե մենք պետություն չունենք, մենք ձեզնով ենք հաղթելու, որտեղ դուք եք բանակը, դուք եք պետությունը։ Չնայեք, որ քիչ ենք հիմա, դուք մեր ջոկատն եք։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ես նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ներկա լինելու համար։ Իհարկե հայտարարությունը տարածել էինք, որ հանրահավաք հետաձգվում է եւ հասկանալի է, որ այստեղ ներկաները ճանապարհին են եղել, կամացին այստեղ էին։ Մի բանի մասին եմ ուղղակի ուզում ասել, մինչև մեր հաջորդ հանրահավաքը, որ նկատի ունենանք։ Մեր պայքարը սկսել է արդյունքներ տալ եւ այդ արդյունքները շոշափելի են։ Մեկը հենց այս արտահայտ ընդրույթներ կոչվածի վերաբերյալ ակտիվ հայտարարություններ։ Մյուսը այս խառնակ վիճակն է, որի մասին պարոն Շուկազյանը ասեց, խառնվել են իրար, հանդիպում են, իրենք էլ չգիտեն ինչու են հանդիպում, ինչ պիտի անեն, ինչ պիտի չանեն, համակարգը դողում է, համակարգի քանդման պահը շատ մոտ է եւ շուտով իրադարձությունների զարգացումը տանելու է նրան այն բանին, որ այս կեղծ սև ու սպիտակը, այն որ իբրև թե իրենք տարբեր բևեռներ են, մեզ էլ մի կերպ ընդունում են որպես երրորդ, այս կեղծ վիճակը չքվելու է։ Քիչ-քիչ ժողովրդին հայտնի է դառնալու եւ շուտով եթե ամբողջությամբ պարզ է լինելու, որ կան երկու բևեռ, կան նախկիներն ու ներկաները միասին, որպես մեկ բևեռ, օրինակ երեկվա այսպես կոչված սահմանադրական դատարանի որոշումը դեզնվել, եւ կանք մենք բոլորս, մեզ նկատի չունեն մեր անձերը, եւ կա հայկական պետության գաղափարի շուրջ համախմբված, անկախ պետության գաղափարի շուրջ համախմբված հայ քաղաքականացված հասարակությունը, եւ շուտով մեր բևեռը իսկապես ցցվելու է, երևալու է, որ կամ է, այսինքն կամ ապազգայինն է կամ ազգայինն է եւ ժողովուրդը համախմբվելու է ազգային ժողովրդավարական բևեռի շուրջ։ Եվ այս ամենը ձեր ջանքերի, ձեր պայքարի, ձեր քրտինքի, ձեր նվիրումի շնորհիվ է։ Խոնարհում եւ շնորհակալություն ձեզ։ Եվ երկու կարճ հայտարարություն, եթե մամուլը ցանկանա ավարտին, հիմա պարոն Սեփիլյանը մի կարճ խոսք ասի, ցանկանա դրանից հետո մեզ հարցեր կան, մենք կպատասխանենք հարցերին, իսկ ավարտին կամ ցանկացած պահի շրջաններից եկած մեր հայրենակիցներին սիրով հրավիրում ենք մեր գրասենյակ, ռադիոկան մոտ հագուստ չորացնելու, թեյ խմելու եւ մյանց հետ զրուցելու համար։ Շնորհակալություն։ Դուք բան չունեմ ասելու, բժիշկի բանփոխին եւ հարցերը դերին փորձենք պատասխանել։ Ես նախորդ հանրահավաքի ժամանակ, եթե հիշում եք, ասեցի, որ սև ու սպիտակը միախառնվելու է, դառնալու է գորշ եւ ներկայացնելու է գաղութատիրական համակարգի բևեռը, որին մենք հակազդելու ենք մեր բևեռը, ազգային բևեռը եւ շատ կարճ ժամկետներում ստեղծելու ենք ազգային պետություն։ Ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Արտեմ ջան, խնդրեմ։ Ես ելույթի մի չունեի, սիրելի հայրենակիցներ։ Ողջույն, հայրենասեր եւ հայրենասեր հայացք։ Ուրեմն այսօր Շիրակից, Սյունիքից մարդիկ առանց դժվարանալու եկել են։ Ժողովուրդ ջան, ուրեմն Ամարանի հատվածում կանայք մաշնեն իջել եւ բրտում են։ Առանց դժգոհելու, ասում եմ, սիրելի կանայք, զանգահարում խնդրում, որ դուք հետ տանաք, ասում եմ, ոչ, չանես նման բան, մենք գալու ենք, մեր գործը կիսատ չի մնալու, մենք անպայման հաղթելու ենք եւ այսօր մենք քիչ չենք։
Սիրելի հայրենակիցներ, միայն մենք կարող էինք այսօր այս եղանակին գայինք այստեղ, որպեսզի մեր գործը շարունակենք։ Փորձենք թող մնացած ուժերն են այսօր կազմակերպել ես, տեսեք որ չի ստացվելու։ Մենք այստեղ ենք, որովհետև մենք մեր նպատակներ ունենք եւ անպայման հաղթելու ենք։ Շնորհակալություն։ Այո, հաղթելու ենք եւ համակարգը ցուցմանգի մեջ է։ Նրանք այլևս լավ քայլեր չունեն։ Նրանք ունեն դեռևս քայլեր, բայց ամեն քայլ մեկը մյուսից վատն է եւ նրանք այլևս ընտրելու են վատի եւ վատագույնի միջեւ։ Իսկ մենք ունենք միայն լավ քայլեր առաջ դեպի ազատ, ինքնիշխան, ազգային պետություն։ Ազատ, անկախ Հայաստան! Ազատ, անկախ Հայաստան! Ազատ, անկախ Հայաստան! Սիրելի ժողովուրդ, կհանդիպենք ապրիլի 9-ին ժամը 6-ին այստեղ։ Շնորհակալություն։ Շրջաններից եկողներին կրկնում եմ, հրավիրում ենք մեր գրասենյակ թեյ խմելու, հագուստեղենը չորացնելու եւ զրուցելու։ Համեցեք։